Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է քաղաք տեխնոլոգ Վիգեն Հակոբյանը։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ եմ այսօր ընկալվելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Խոսենք կադրային փոփոխություններից, Փաշինյանը տեղափոխություններ է կատարում, ոմանց հանում է դեռևս տեղեկություն չկա, նրանք պաշտոն կստանան թե ոչ, առնվազն 6 բարձրաստիճան պաշտոնյա փաստորեն աշխատանքից հեռացվեց, երկու падգամավորի մասին եւս խոսում, մեկ падգամավոր մանդատը դրեց, իսկ Հովիկ Աղազարյանի հարցը դեռևս քննարկվում, ամեն դեպքում պաշտոնական հայտարարություն դեռևս չկա։ Ինչ նպատակ ունի այս ամեն ինչը։ Ես ավելի հակված եմ, որ Նիկոլ Փաշինյանը մտել է նախընտրական, այսպես ասենք, փուլ, նախապատրաստման փուլ, ընդ որում այդ նախապատրաստման փուլը ոչ թե հիմա է սկսվել, այլ կարծում եմ հենց ու նվար ամսից, երբ Նիկոլ Փաշինյանը սկսեց այցեր կատարել դեպի մարզեր, այն շոուները, հիշում եք, այն կախիչների եւ այլ այդ այդպես ասենք։ Իդեպ տարին հենց այդպես էլ սկսվեց կախիչներով, ասում եմ, ես կարծում եմ ինքը իր նախընտրական կամպանիան սկսել էր դեռևս այս տարվա սկզբից, հենց ու նվար ամսից, և ամբողջ տարվա ընթացքում ժամանակ առ ժամանակ, այսպես ասենք, նոր երանգներ էր հաղորդում ինքը իր այս ակտիվությանը, բայց նոր երանգներ, որոնք ընդհանուր հենց մեկ հիմնական շոուի շրջանակներում են։ Ես կարծում եմ, որ հիմա այս կադրային որոշումները պայմանավորված են նրանով, որ Նիկոլ Փաշինյանը հենց այդ այցերի ընթացքում շատ լավ սկսեց ընկալել, թե իրականում, իրական Հայաստանը, ինչպես ինքն է ասում, իրական Հայաստանի տրամադրությունները ավելի շուտ, իրական տրամադրությունները պատմական Հայաստանում, երևի թե այսպես ասեմ, ինչպիսին են։ Այսինքն ինքը ով ինքը շատ լավ գիտի ինչ բան է քաղաքական պիարը, քարոշչությունը, եւ ինքը շատ լավ հասկանում է, որ այն տեսարանները, որոնք ցուցադրվում են սովորական, այսպես ասենք, հերոստադիտողին կամ լրատվություն կլանողին, դրանք բացարձակապես աղերշ ունեն իրականության հետ, դրանք նախապատրաստված, դրանք հատուկ, այսպես ասենք, նկարահանված շոուներ են, մոնտաժված եւ այլն։ Վարկանիշը բարձրացնում է, եթե ինքը նշանակում է կադրեր, որոնք արդյունավետ չեն, ինչպես ինքն ասում, իհարկե փոփոխում են նրանց։ Ամբողջ խնդիրը հենց նրանում է, որ ինքը այցելելով այդ մարզերը ինքը իրականության հետ էլ է աղերսվում։ Այսինքն ինքը, այսպես ասենք, իրեն այնտեղ այնպես չեն դիմավորում, ինչպես մեզ ցույց են տալիս, այսինքն այնտեղ միշտ խնդիրներ են առաջանում, միշտ խնդիրների մասին են խոսում, եւ կենցաղային բնույթի, սոցիալ-տնտեսական եւ, այսպես ասենք, արդարության հետ կապված։ Ընդհանուր առմամբ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը 21 թվականին կամ 20 թվականից հետո, նույնիսկ 18 թվականից սկսած, երկու հիմնական խոստում է տվել մանավանդ պատերազմում կապիտուլյացիայից հետո։ Արտաքին հարթակում դա խաղաղությունն է, խոստ տվել, ներքին քաղաքական ոլորտում, ներքին քաղաքական լսարանին, առհասարակ ինքը դեռևս 18 թվականին խոսք է տվել, որ նախկինների հարցը լուծվելու է, նախկիններին բոլորին դատապարտելու են, ոչ մեկ չի պլստալու, հիշում եք, են ճյուղ առ ճյուղ, քյաբաբ առ քյաբաբ, չգիտեմ, դրամ առ դրամ բոլորից հավաքելու են, եւ ըստ էության շատերը այնպես են հասկացել իր ընտրողները, որ իրենց են հենց բաժանելու են, վերադարձնելու են, այսինքն շատերը համոզված էին, որ իրենց այս վատ ապրելու պատճառը հիմնականում դա նախկին թալանչիներն են, որոնք թալանչիները թե առանց ճակերտների, թե ճակերտներով, նայած դեպք, իրենցից ամբողջ խնդիրը նրանում է, որ իրենց փայը այդ թալանչիները տարել են, այ հիմա երբ որ իրենց վերադարձնեն այդ ամեն ինչը, ապա իրենք ապրելու են շատ լավ, բայց անցավ արդեն 6 տարուց ավել, եւ բոլորը հասկացան, որ ամենեն դեպս որևէ, ինչպես հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է խոստովանում, դատական գործ միջև վերջ կարծես թե չի բերվել, հասցվել, այսպես այդ կուլակատ հապություն չի եղել, այդ նախկին թալանածը չի վերադարձվել ժողովրդին, եւ դա իրեն ասում են, այսինքն իրեն ասում են, այդ դժգոհությունը կա, եւ ինքը հասկանալով դա, որ ըստ էության իր ընտրազանգվածը այլևս չի ավելանում, իսկ քանի որ դժգոհ է, նաեւ նվազում է, եւ
ավելին ձեզ ասեմ, այդ ընտրազանգվածը շատ դեպքերում դժգոհ լինելով, հիասթափված լինելով, որ իր ուզածը իրեն չեն վերադարձրել, այսինքն խափել են ուղղակիորեն, ման է գալիս նոր հերոսի, իր նոր կուրքին։ Եվ շատ դեպքերում գտնում են, ասենք, թե այդ պարագայում ավելի արմատական ելույթ ունեցողներին եւ այլը եւ այլը։ Եվ Երևանի ընտրություններն է դա ցույց տվեցին, որ իր ընտրազանգվածի մի հատվածը օրինակ գնացել էր դեպի Վարդան Ղուկասյանի կողմ, այդ կուսակցության այն ժամանակվա օրինակ։ Ինքը շատ լավ հասկանում է, որ կա մեծ հիասթափություն, եւ դրանով է պայմանավորված, որ ըստ էության ինքը կառավարության վերջին իստում այդ իր բոցաշունչ ելույթը ունեցավ եւ հայտարարեց, որ ամենասարսափելին այն է, որ բոլորը մտածում են, թե ես եմ այս բանի հետևը կանգնած, մինչդեռ ըստ էության դատա իրավական համակարգը սաբոտաժ է անում։ Եթե իրերը իր անունով կոչենք, այդ բառը չասեց, բայց ըստ էության ինչ որ ինքը ասեց, այդ տրամաբանության մեջ էր, որ կա ցուցում այսինչ հարցերը լուծել, բայց իրավական համակարգը դա չի անում, ըստ էության սաբոտաժ է անում, այսինքն նորից նոր մեղավորներ գտնվեցին, ոչ թե ես մեղավոր չեմ, մեղավորը, այսպես ասենք, իրավական համակարգն է, որը որ չի բավարարում մեր բոլորի պահանջները։ Իսկ իրականում իր մեղավորությունը կա այդտեղ։ Ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում այնպեսի կառավարման համակարգ է ձևավորել, որտեղ առանց իր ցուցումի կամ միայն իր ցուցումով կարող է ինչ-որ գործողություն տեղի ունենալ։ Այսինքն, սա մեկ մարդու որոշման համակարգ է ինքը ձևավորել։ Ես չեմ բացառում իհարկե, որ այդ դեպքում իր ցուցումները ինչու չեն կատարել, որ դժգոհ։ Ուրեմն այդ ցուցումները չեն եղել։ Այսինքն, իրականում, երբ ինքը ասում է, որ ես այս ցուցումը տվել եմ, որ ես էս եմ արել, բան, հիմա ինքը ասում է, որ ինքը ընդհանրապես երբեք չի խառնվել, չէ՞, իրավական համակարգի գործողությունների մեջ, առավելևս դատարանների, իսկ ես էլ ասում եմ, որ եւ ոչ միայն ես եմ ասում, մենք բոլորս գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա մեկ մարդ, որը ընդհանրապես որոշումներ է ընդունում, իսկ քանի որ Հայաստանի Հանրապետությունում առավելևս, այսպես ասենք, նախկինների հետ կապված քրեական գործ կլինի, դատական process, եթե դա հասնում է դատական process-ի կլինի, այդ որոշումները ընդունում է միայն Նիկոլ Փաշինյանը, քանի որ դրանք դիտարկվում են զուտ քաղաքական տրամաբանության մեջ, որովհետև դա այդ կարգախոսներով է Նիկոլ Փաշինյանը եւ 18 թվականին եկել իշխանության եւ 21 թվականին մասամբ այդ նույն կարգախոսներով, այդ նախկիններին կուլակաթափելու, հա, այսպես անվանենք, այդ կարգախոսով ինքը երկարաձգել է իր քաղաքական կյանքը, նույնիսկ այսպես կասեմ։ Այդ իսկ պատճառով բոլոր որոշումները, որոնք կատարվում են կամ կատարելու կամ չկատարելու մասին, ձերբակալելու կամ չձերբակալելու մասին, ապօրինի գույքը բռնագանձելու կամ չբռնագանձելու, դա մեկ տեղից է լինում այդ որոշումը։ Ուղղակի տվյալ պարագայում, քանի որ ինքը փորձում է, ինքը հասկանում է, որ արդեն գնում է ընտրության, այստեղ կան տարբերակներ, կարող է նաև արտահերտ ընտրության, եթե համապատասխան պայմաններ ձևավորվեն, հիմնականում կապված այդ խաղաղության պայմանագրի ստորագրման կամ չստորագրման հետ, ինքը, այսպես ասենք, ռեստարտ է տալիս, փորձում է նոր իմիջով հանդես գալ, նորից ըստ էության հույսեր արտնասնել գոնե իրեն մնացած ընտրազանգվածի մոտ, որը որ տարբեր հաշվարկներով, տարբեր սոցիոլոգիական հարցումներով եւ ֆոկուս խմբերի ուսումնասիրմամբ միջև 15%-ն է մաքսիմում, ինքը փորձում է, այսպես ասենք, գոնե դա պահպանել եւ նոր իմիջ ձևավորելով, այդ թվում նաեւ իր արտաքին տեսքը հարմասնելով, վերադառնալով մինչ հեղափոխական Նիկոլ Փաշինյանը, փորձել ընդլայնել այդ ընդրազանգվածը նաև նրանց շնորհիվ, ովքե ում նախ եւ առաջ գոնե բանի էմոցիոնալ տեսակետից չէր բավարարում այդ տեսքը, որը ուներ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդը։ Սա է ամբողջ խնդիրը։ Այդ իսկ պատճառով այս պաշտոնաթողությունները, այս SMS-ով, SMS-ով պաշտոնից հրահանգներ տալը, այո, գործից հանելը, այսօր արդեն սկսել է SMS-ով գործի նշանակել, ըստ էության, չէ, WhatsApp-ով եւ այլն, այո, SMS-ով տեղեկացնում, որ արդեն նշանակել է եւ այլը, դա այդ սաղ այդ նախընտրական շոուի տրամաբանության մեջ է։ Ցարը լավն է,
բայց սպասավորները կամ են ծառայողները վատն են, այդ հայտնի է, այսպես ասենք, ցանկացած դիկտատորական երկրում, միապետական երկրում այս սխեման միշտ աշխատել է, որ ցարը լավն է, ռուսները ասում են ցար խարոշի, բայարի պլախի է, բայարի վինավատի։ Հիմա ստեղ այս նույն բանն է բոլոր հարցերում, հիմա էլ այս հարցի շուրջ նոր մեղավորներ են, այդ իրավական համակարգը։ Այստեղ հարցն անում չէ, որ իրավական համակարգը լավն է, թե ոչ։ Ես կարծում եմ իրավական համակարգը ոչինչով ավել լավը չէ, քան Նիկոլ Փաշինյանը, բացարձակապես ոչ էֆեկտիվ, ոչ պրոֆեսիոնալ համակարգ էր, որը հիմնականում այս նույն այս հանվածները պաշտոնը տեղափոխվում եք այլ պաշտոնը, եթե մի մարդ արդյունավետ չէ մի պաշտոնում տեղափոխելով, ի՞նչ է փոխվելու, ավելի վատ, եթե ինքը ծանոթ չէ տվյալ ոլորտին, լրիվ տարբեր ոլորտներ են, այսինքն զուտ բովանդակությունը չի փոխվում համակարգի, համակարգը մնում է նույնը, համակարգը մնում է, եթե նույնիսկ բոլոր թերությունները, բայց կադրային փոփոխություններ կլինեն, դե կադրային փոփոխություններ, ամեն նախարար կբերի կադրերին եւ այսպես անթակ փոփոխություններ լինում պետական համակարգում, պարզ է որ եթե կադրային փոփոխությունը տեղի ունենում, այսինքն նշանակվում է նոր կադր, պարզ է առնվազն քաղաքական վերնախավը, որովհետև նախարարը դա քաղաքական պաշտոն է համարվում, քաղաքականը փոխ նախարարը փոխնախարարներ դա քաղաքական պաշտոններ է, իհարկե մասամբ դա փոխվելու է, դա նշանակում է ընդհանրապես ցանկացած կադրային այդպես տեկտոնիկ շարժ ինքը բավականին լուրջ ազդեցություն ունենում նաև պետական համակարգի այդ ճյուղի վրա, որովհետև այնտեղ սպասումներ են առաջանում, ոմանց մոտ տագնապներ է առաջանում, ոմանց մոտ ուրեմն արդարացված կամ չարդարացված լավատեսական սպասումներ են առաջանում, եւ որոշ ժամանակ, մոտավորապես մոտ 2 ամիս այդ ոլորտը ըստ էության գրեթե պարալիզացված է լինում, որովհետև ոչ ոք չի վստահ չի, որ ինքը շարունակելու է աշխատել իր թեկուզ այդ պաշտոնում, եւ բոլորը սպասում են, բոլորը, հիմա ես պատկերացնում եմ, ասենք որոշ ոլորտներում, որտեղ դեռ չի նշանակված, ես չհիշում եմ, ինչքան հասկանում եմ, այս պայդրությամբ դեռևս միայն ներքին գործերի նախարարն է հայտնի, չէ՞, ով է նախարարը եւ տարածքային, այո, բայց վերջի 2-3 օրվա ընթացքում ես կարծում եմ ամբողջ այդ համակարգերը պարալիզացված են եւ բոլորը հերախոսի վրա նստած իրենց աղբյուրներով փորձում են հասկանալ ով է գալու, որ հասկանան իրենց, այսպես ասենք, հա, իրենց անձնական իրերը հավաքեն թե չհավաքեն ընդհանուր, բայց ընդհանուր առմամբ ես չեմ կարծում, որ որևէ բան փոխվելու է դրանից, որովհետեւ դեմքերն են փոխվում, բայց դեմքերն են փոխվում, բայց ֆունկցիոնալ առումով եւ համակարգային առումով իրենց արժեմ նույն խնդիրն է դրված։ Իրենք սпасելու են միջև կառավարության շենքից, այդ ամենաբարձր կաբինետից իրենք զանգելու են հրահանգ են տալու։ Սրան բռնել թե սրան չբռնել, սրա հանդեպ քրեական գործ հարուցվել թե չէ։ Ոստիկանությունը պետք է իմանա, ասենք ասֆալտին փռի թե չփռի, եւ անպայման փռելուց էլ անպայման նկարեն։ Այսինքն նաեւ մեծ պատասխանատվության տակ են մտնում եւ միգուցե շատերը նույնիսկ չցանկանան դառնալ ղեկավար։ Օրինակ արտադատության նախարարը բավական դժվար ընտրեցին, թիմից առաջարկներ էր կային, բայց թիմի հենց անդամներն էին հրաժարվում։ Գիտեք, իհարկե կա այդպիսի կատեգորիայի նորմալ մարդիկ, որոնք ասենք 20 թվականից հետո չէին էլ համաձայնվում այս համակարգում լինել, դուք հիշում եք, որ 20 թվականից հետո օրինակ դիվանագետների մի մեծ խումբ, չէ, նախարար բան դուրս եկան համակարգից, և շատ երկար ժամանակ չէին կարող մարդ գտնեին, ով կհամաձայնվեր, ասենք թե տարբեր պաշտոններ զբաղեցնել, չէ՞, տարբեր համակարգերի մասին է խոսքը, բայց միշտ է գտնվում են այդ ցավոք սրտի այդ մարդիկ, որոնք ասենք համարում են, որ իրենց օրոք ուրիշ ձևի է լինելու, իրենց այդ նույնը չի կրկնվելու, բայց հետաքրքիր օրինաչափությամբ միշտ կրկնվում է բոլոր երկրների պատմությունը, ավտորիտար դիկտատորական միապետական երկրներում, թեկուզ Հայաստանը դա փոքր դիկտատորիկի ցենս ինչ որ մի հատ տեղ է, որովհետև դա էլ պետք է կարողանաս այդ քաշը, դա դիկտատոր լինելու համար էլ պետք է ունենաս այդքան քաշ, այդքան քաշ, կարողություն, հնարավորություն, ուղեղ եւ այլը եւ այլը, գիտելիքներ, որպեսզի կարողանաս։ Բայց կարծում եք ներքաղաքական կյանքում Փաշինյանը իր օգտին չի հաջողում։ Չէ, գիտեք, արտաքին քաղաքականության վտանգները մենք տեսնում ենք, ես կարծում եմ աղետները կարելի է, բայց ներքաղաքական կյանքում կարծես թե լավ էլ հաշվարկել է, ներքաղաքական կյանքում ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հիմնված է 2-3 հիմնական գործոնների վրա։ Նիկոլ Փաշինյանը
դեռևս 22-23 թվականից հետո հասկացա, որ ինքը չունի փողոց, որովհետև երբ ընդդիմությունը հարաբերական այդպես հաջողություններ ուներ եւ փողոց էր կարողանում լսնել, ամենադեպս իր կողմնակիցները փողոց դուրս չէին գալիս, թեպետ ինքը փորձում էր։ Ինքը հասկանում էր, ինքը հասկացավ, որ ինքը չունի փողոց։ Ինքը Երևանի ընտրություններից հետո հասկացավ, որ արդեն չունի նաև կայուն ընտրազանգված, այսինքն անհրաժեշտ քանակի ընտրազանգված կունի։ Իհարկե, որոշ ընտրազանգված կա։ Եվ այս պարագայում իր միակ հնարանը դա այսպես դա ոստիկանությունն է, ուժային կառույցներ ընդ որում միայն ոստիկանությունը, եւ ինքը ամեն ինչ անում է, որպեսզի այդ ոստիկանական ռեսուրսը մաքսիմալ օգտագործի, այդ թվում փողով, տարբեր տիպի ֆոնդերից, տարբեր երևացող եւ չերևացող աղբյուրներից սնելու համար այն մանավանդ այն ստորաբաժանումները, որոնք մարդ են ծեծում եւ ուժային են բարի բունի իմաստով, եւ հիմա էլ գիտեք, որ եթե չեմ սխալում, արդեն հաջորդ տարի այս գվարդիայի մասին է խոսքը գնում, այսինքն, որը ուղղակիորեն ենթարկվելու է իրեն, եւ գիտեք, այս ներքին գործերի նախարարության այս շուրջը տեղի ունեցողը, թեպետ տարբեր խոսակցություններ կան, տարբեր դրվագների հետ կապված, տարբեր նախկին եւ ներկա օլիգարխների հետ կապված, այսպես պատմությունների հետ են կապում Վահե Ղազարյանի հրաժարականը, բայց ես կարծում եմ, որ երբ ստեղծվի այդ գվարդիան, այսինքն այդ պատժիչ զորամիավորումը, որը որ անձամբ պետք է ըստեղությամ զբաղվի միայն Նիկոլ Փաշինյանի անձի պաշտպանությամբ, ես կարծում եմ այդ ժամանակ ներքին գործերի նախարարի պաշտոնը ինքը ավելի շատ արարողակարգային է դառնալու, որովհետև այդտեղ շատ ավելի կարևոր է լինելու ով է հրամանատարը այդ գվարդիայի այս պարագայում։ Իսկ ինչ վերաբերում Նիկոլ Փաշինյանի հաջողություն, նորից եմ ասում, երկու հենարան դա է, եւ ինքը փորձում է ստեղծել ամրապնդել իր քաղաքական հենարանը, իդեմս քաղաք պայմանագրի սա է, այնտեղ կարծես հենարան ունի, գիտեք, մեր Հայաստանի անկախ պատմության ընթացքում մենք շատ ավելի լուրջ քաղաքական ուժեր ենք տեսել, իշխող կուսակցություններ, որոնք շատ ավելի կուր էին, շատ ավելի կառուցվածքային, այսպես ասենք, կայացած էին, եւ շատ ավելի նույնիսկ ինտելեկտուալ ղեկավարներ ունեին, որոնք, բայց մեկ գիշերվա ընթացքում, օրինակ ասենք, խորհրդարանական ֆրակցիան իշխողը դառնում էր ընդդիմադիր, այսինքն տեղափոխում էր մի ֆրակցիայից մյուս ֆրակցիային, մեկը պարզվում էր, որ այդ նույն մարդիկ, ովքեր երեք իշխող այդ օրվա իշխող կուսակցության ներկայացներ էին, հանկարծ մի գիշերվա ընթացքում դառնում էին երկրապա ֆրակցիա, օրինակ։ Դա եղել է, դա փաստ է։ Եվ այսպիսի տրանսֆորմացիաներ, տրանսֆերներ կամ չգիտեմ ինչեր բավականին շատ է եղել, այսինքն երբ ասում ենք, որ ինքը ունի այդ հենարանը, ես օրինակ կարող եմ կանխատեսել, շատ հեշտ կանխատեսել այդ հենարանը ինչի կվերածվի եւ քանի օր ընդհանրապես գոյություն կունենա, եթե օրինակ արտաքին քաղաքական կոնյուկտուրան մի փոքր այլ լինի, եւ ավելին ձեզ ասեմ, այն մարդիկ, ովքեր որ ներգրաված են հենց այսօրվա իշխող կուսակցության շարքերում, այդ վերնախավում, եւ իրենց ամիջական կուրատորներից շատերը հրահանգներ ստանան այս կամ այն գործողությունը անելու, օրինակ ասենք այս թիմից մյուս թիմ տեղափոխվելը, այսինքն ես չեմ հավատում եւ չեմ տեսնում, որ առաջինը քաղ պայմանագիրը դա քաղաքական ուժ է հիմնականում, եւ երկրորդը, որ դա կառույց է ընդհանրապես առավելևս, որովհետեւ շատ դեպքում մենք ասում ենք, որ Հայաստանը արտաքին կառավարման տակ է գտնվում, չէ՞, եւ ասում ենք, որ Հայաստանը արտաքին կառավարման տակ է գտնվում ընդհանրապես, մենք պետք է նաեւ շատ հստակ ասենք պրոյեկցենք այդ նաեւ այն քաղաքական ուժի վրա, որը իբր կառավարում է Հայաստանը, իբր եմ ասում, որովհետև չեմ կարծում, որ քաղաք պայմանագիր կուսակցությունը կառավարում է Հայաստանը, որովհետև Հայաստանը կառավարման արտաքին ռեժիմի մեջ է եւ կառավարվում է մի քանի ընդ որում մի քանի կենտրոններից եւ մի քանի մարդկանց միջոցով, այստեղ քաղաք պայմանագիր հասկացողությունը որևէ կապ աղերս չունի երկիրը կառավարելու երևույթի հետ այս առումով, եւ բազմաթիվ անգամ ասել եմ, որ այսօրվա իշխանության
երկարակեցության հիմնական գրավականը ոչ թե իրենց ուժն է, որովհետև երբեք Հայաստանի Հանրապետության իշխանությունները, օրվա իշխանությունները այսքան թույլ չեն եղել բոլոր առումներով, այլ ուղղակի, այսպես ասենք, այլընտրանքը այս պայդրությամբ կամ տարբեր փուլերում շատ ավելի կամ թույլ է լինում կամ անվճռական։ Դուք սիմվոլիկա տեսնում եք իր այդ սափրվելու նկարը փոխելու, նաև Facebook-յան էջում մենք տեսանք փոփոխությունները իրականացնում, այսպես կարծես թե պատահական չեն այս ամենը արվում։ Սիմվոլիկայի առումով իհարկե որոշակի սիմվոլիզմ կա, այսին սիմվոլիզմը դա ռեստարտ անելն է, այսինքն ես մի դրվագի մասին, մի պատճառի մասին ասացի, որ ըստ էության ինքը հասկանում է, որ իր ավանդական ընտրազանգվածը, իր ֆան կլուբը բավականին նվազել է եւ անընդհատ բողոքական է դարել։ Բոլոր հանդիպումներում, թե իր հետ, թե իր, այսպես ասենք, շրջապատի հետ հանդիպումներում իրենք բողոքում են, որ իրենք չեն ստացել։ Հիմա ինքը այդ ֆան կլուբի, այդ զանգվածի հերոսն է, որտեվ այդ հերոսը իրեն սիրում էր հենց նրա համար, որ ինքը այդ կերպարի մեջ էր, ընդդիմադիր կերպարը, որը ընդդիմադիր, այսպես ասենք, այո, ընդդիմադիր կերպարի մեջ էր, հեղափոխականի կերպարի մեջ էր, հենց կաստրոյական, չգիտեմ, մոնթեյական, ինչ որ կերպար էր բանարված, ձևավորված, դա իհարկե մտածված, չսափրված, այո, ընդ որում բավականին փնթիոտ, չսափրված, այսպես ատամներ, ասենց ինչ որ պրոբլեմներով Եվ այլ, այսինքն գեղատեսակ բանի տեսակ արտակինից իրենք իրեն ասոցիացնում էին այդ զանգվածը իր հետ, ասում էր մեր նման է շարժվում, այո, ժամանակ չունի սափրվելու։ Հիմա ինքը շատ լավ հասկացել է, որ այս ընտրազանգվածը իրեն ապագա չէ, այսինքն չի բավարարելու այդ ձեները, որպեսզի ինքը կարողանա, օրինակ, միազնյա ինչ որ ընտրություններում կարողանա հաղթել, արտահերտ կլինի կանան։ Ինքը ըստ էության ռեստարտ է անում, ինքը փորձում է նոր իմիջով հանդես գալ եւ փորձել իր կողմ քաշել այն ընտրազանգվածին, որը ի դեմս իր նոր կերպարի, իր նոր հինգերպարի, հա, կտեսնի ինչ որ նորություն եւ կասի երևի ինչ որ բան է փոխվում, այսինքն հեղափոխական, այս псևդո հեղափոխական, այս հռետորաբանությունը, ասֆալտին փռել, պատով ծեփել, քյաբաբ բերել, դա գուցե ավարտվում է, հա, ու եթե ասենք ուրիշ այլ ընտրանք չլինի, գուցե ասենք փորձեն իր հետել, այսպես ասենք զերով բարևել, այսպես ասենք, որտեվ շատերի համար անընդունելի է այդ կերպարները ընդհանրապես, որոնք կան, սկսած հենց վարչապետի այդ կերպարից։ Հիմա ինքը իմիջային այդ փոփոխությունը արել է, որը սիմվոլ է ինչ որ նոր էտապի, նոր փոփոխությունների եւ այլ։ Ընդ որում դա իմ տպավորության ոչ միայն ներքին լսարանի համար, ժողովից հետո գնաց եւ այդ տեսանելովական հրապարակ, ոչ միայն կարծում եմ մեր ներսի լսարանի համար է, այլ նաեւ արտաքին լսարանի համար է, որովհետեւ արտաքին, այսպես ասենք, աշխարում էլ այս նույն այս զգացողությունը, էմոցիոնալ ընկալումը իր բացարձակ դրական չի եղել, մանավանդ այն երկրներում, որոնք ասենք, որոնց համար հենց շատ հարազատ չի հեղափոխականի կերպարը, հա, դա կլինի Ռուսաստանը եւ դրա շուրջ այդ երկրները, ես վստահ չեմ, որ հիմա փորձում են նրանց դուր գալ, իհարկե հիմա ինքը նոր ռեստարտով ինքը փորձում է ցույց տալ, որ ինչ նորովի է ինքը հանդես գալու, սկսած արտաքինից եւ բան, ընդհանրապես դա մարդկային, նույնիսկ հոգեբանության տար է, երբ որևէ մեկը ուզում է փոխվել, չէ, շատ դեպքերում սկսում է, ասում են, արտակինից էլ է սկսում փոխվել, փորձում փոխել, ցույց տալ, որ ինչ-որ բան փոխվել է, նիհարել է, չաղացել է, չգիտեմ, սանրվածքն է փոխում եւ այլն։ Հիմա տվյալ պարագայում մենք տեսնում ենք այսպիսի մի էլեմենտ, տարբեր սիմվոլների մասին կարելի է խոսել, որ սա մաքուր տեխնոլոգիա, բայց միևնույն ժամանակ, նորից եմ ասում, Նիկոլ Փաշինյանը, հասկանալով, որ ինքը պետք է փորձի նորովի հանդես գալ, փորձի նոր զանգվածների իր կողմ քաշի, արտաքին աշխարհում ավելի, այսպես ավելի դուրեկան հանդես գա, ինքը միևնույն ժամանակ չի ուզում կորցնի այն, ինչ որ ունի։ Այդտիս պատճառով ինքը ասում է, որ տեսեք, ես հիմա ամբողջ ուժային բլոկը թարմացնում եմ նրա համար, որպեսզի այն խոստումները, որ տալիս էի, որ սաղին կուլակա թափելու են բարի բուն իմաստով, ու հետո այդ փողերը ձեզ հասցնենք բյուջեի միջոցով, թե չգիտեմ ուրիշ բան, ես շարունակում եմ, այսինքն ինքը երկու ապաստակ ժամանակ է նայում, այո, այսինքն մի կողմից
փորձում է ընդրազանգվածը ընդլայնել եւ ավելի ցիվիլ տեսքով հանդես գալ, այլ ոչ թե այն ինչ որ ինքը կար, այն տեսքով ինչ որ կար ես վերջի 6 տարվա ընթացքում, մյուս կողմից ըստ էության իր այդ հին ընդրազանգվածին չկորցնելու համար իրենց ելի հուսով է, հույսեր է ներշնչում, որ այն ինչ որ խոսք էի տվել դեռ 18 թվականին, հա, որ դուք տունը կնստեք, ոչ մի բան չկանի, փողը կբերենք ձեզ կտանք, այն որ թալանել էին ձեզնից, այսպես ասենք, ինքը նորից շարունակում է այդ նույն երկը երկել։ Իսկ արտաքին քաղաքականության մեջ ինչ է սպասում, ասացիք, որ միտումներ եք տեսնում, որ դեպի Ռուսաստան է թեքվելու Փաշինյանը։ Գիտեք, արտաքին քաղաքականության ոլորտում պարզե որ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ համենայն դեպս այն ինչ որ իրեն խոսք էին տվել արևմուտքից, իսկ իր ընդհանուր առմամբ 18 թվականից սկսած, այսպես կոչված հեղափոխությունից հետո կամ հեղաշրջումից հետո այն ինչ որ տեղի ունեցավ, իր գլխավոր միսիան միշտ եղել է, իր գլխավոր խնդիրը առհասարակ դա իր իշխանությունը մաքսիմալ երկարաձգելն էր, որովհետև ի սկզբանե ինքը ընկալել է, որ իրեն իշխանությունը տրվել է ժամանակավոր, որպեսզի ինքը Արցախի հարցը լուծի, հետո այդ հողի վրա, դժգոհության հողի վրա իրենից վերցնեն այդ իշխանությունը։ Եվ 18 թվականից սկսած ինքը ամեն ինչ անում է, որպեսզի այդ իր ժամանակավոր կարգավիճակը, որը իրեն շնորվել էր եւ ինքը հենց այդպես էլ անցալում էր, որպեսզի դա դառնա հնարավորինս մշտական։ Եվ իր ամբողջ արտաքին քաղաքականությունը այս ամբողջ ժամանակահատվածում 18 թվականից սկսած մի նպատակ ուներ, այսպես գտնել այն հենարանները, որոնց շնորհիվ ինքը կպահպանի իշխանությունը, ինչքան հնարավոր շատ։ Այդ իսկ պատճառով մեկ թեքվում էր դեպի Ռուսաստան, մեկ թեքվում էր իբր դեպի Արևմուտք, իրականում ինքը հասկացել է, ինքը իր համար ամենն դեպս այդպեսի եզրակացության է եկել, որ այս աշխարհում, այս մեծ աշխարհում, այս աշխարհակահաղական լուրջ ես խառը վիճակներում ինքը անհրաժեշտ է, կենսական անհրաժեշտ է միայն Թուրքիային եւ Ադրբեջանին։ Եվ այդ իսկ պատճառով ինքը իր քաղաքական նոր քաղաքական պապային ի վերջո գտել է իդեմս Էրդողանին։ Այս հեքիաթները արևմուտք դեպի արևմուտք գնալու մասին եւ այլ, դա զուտ քողարկվում է դեպի Թուրքիա կողմնորոշում է այս իշխանության։ Ես նրա մասին ասել եմ 2-3 տարի առաջ դեռևս, հիմա մենք տեսնում ենք դեպի Թուրքիա, թե ոչ։ Թուրքիան ամեն ինչ կապում է, ասում է հայ-ադրբեջանական հարաբերություններով, ինչ ասի Ադրբեջանը, համաձայնվեք, որ մեր այդ հարաբերությունները հաստատվի։ Դե գնացել ենք դեպի Թուրքիա, գնացել ենք, տեսել եք ոնց են գնացել, նույնիսկ գիրքը շատ սիրում գրկած եւ այլը, հա։ Թուրքիան տվյալ պարագայում, ասում է, այո, ես եմ քո քաղաքական պապան, ես եմ քո երաշխավորը, ավելին ես կարծում եմ, որ Թուրքիան նույնիսկ հիմա որոշակի բանակցություններ է վարում Հայաստանի փոխարեն կամ Հայաստանի խնդրանքով անվտանգային եւ այլը, հա, այդ թվում նույնիսկ Ադրբեջանի հետ ես կարծում եմ որոշ հարցերի շուրջ, այսպես ասենք, այնտեղ կոնգլոմերատով են հանդես գալիս, այս առումով ինքը կարծում է, որ ինքը գտել է դա։ Իհարկե իր ծրագրերը շատ ժամանակ խառնվում են, որովհետև աշխարհակահաղական կոնյուկտուրան հիմա բավականին ցույց ամորֆ է։ Օրինակ Վրաստանի ընտրությունները ցույց տվեցին, որ ամենայն դեպս տարածաշրջանում ռուսների ազդեցությունը կարծես թե մի քիչ ավելի կայունանում է։ Այսինքն կա երկու երկիր տարածաշրջանում, խոշոր մեծ երկիր, Ադրբեջան եւ Վրաստան, որի հարաբերությունները Ռուսաստանի հետ բավականին, այսպես ասենք, կայուն են, ստաբիլ են եւ զարգանալու տենդենց ունեն։ Այսինքն այն խոսակցությունները, որ Ռուսաստանը տարածաշրջանից հեռանում է, դրանք զուտ, այսպես ասենք, ինչ որ ցանկություններից է որոշ ուժերի եւ այլ, այսինքն այստեղ այնպես տենդենսները, որ մեր տարածաշրջանում կա, ես նկատի ունեմ հարավային Կովկասի տարածաշրջանում, այլ են, քան Նիկոլ Փաշինյանի հրճակած աշխարհակահաղական վեկտորի փոփոխման կամ այդ տենդենսների գաղափարներն են։ Այս առումով ինքը փորձում է տեղավորվել ինչքան որ հնարավոր է տարբեր այս քամիների արանքում։ Տեսնում եք, հիմա միաժամանակ ռուս գնում է ԱՊՀ գագաթաժողով, գնում է Պուտինի ծնունդին, շնորհավորում է Պուտինին, չէ՞, հա, կամ մոսկովյան հարթակում է հանդիպում Ալիևի հետ, մյուս կողմից ասենք, օրինակ
ներքին գործերի նախարարը նշանակում Սորոսական տեղակալին, չէ՞, Սարգսյան Արփինե Սարգսյանին, միևնույն ժամանակ ասենք է, շտապում է միանգամից Տրամփի հետ խոսել, որ տեղավորվի այդ նույն բանում, նոր տենդենսներում, որովհետև ինքը շատ լավ հասկանում է, որ ամեն դեպքում այն հենարանը, որ ինքը ուներ, ի դեմս գլոբալիստների, դեմոկրատների, տվյալ պարագայում վտանգի տակ է, առնվազն վտանգի տակ է, դա ամեն դեպքում դա շատ կտրուկ դժվար թե լինի, որովհետև դա իներցիոն պրոցես է, դա քաղաքականություն է մեծ, այսպես մեկ օրում չի փոխվում, բայց փորձում է, այսպես ասենք, տեղավորվել նաև այդ դաշտում, հանկարծ հայտնվում է Հռոմում, Հռոմի Պապի մոտ, Վատիկանում, այսինքն, հա, մեկ օրի, այսպես ասենք, այցով ամբողջ իր ընտանիքով, եւ ու դրանից անմիջապես հետո, ասենք, Գերմանիայի արգոս նախարարն է գալիս այստեղ, որը որ բանը իր հայացքներով ռադիկալ հակառուսական դրամատրություն բան ունի, կողնորոշում ունի, եւ նույնիսկ Ռուսաստանի արգոս նախարարի պաշտոնական ներկայացուցիչը իրեն անվանում է քսենոֆոբ։ Հա, քսենոֆոբ, դա ժամանակին դա, ասենք, ուրիշ բան էին ասում դրան, նացիոնալ սոցիալիստ եւ այլ ռասիստ, մյուս արտահայտությունը եթե ասեն, այսինքն այնպեսի տպավորություն է, որ կային խոստումներ տրված արևմուտքին, եւ արևմուտքը հիմա տեսնելով, որ Նիկոլ Փաշինյանը կարծես թե փորձում է խաղեր տալ, մանևրել, այնպես են անում, որ ոչ մի օր Նիկոլ Փաշինյանը մենակ չմնա, հանգած որ չշեղվի, այսինքն միշտ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասենք, ինչ որ այդ վստահությունը չկորցնի, այսպես միշտ կողքը ինչ որ մեկը լինի, որ ասի, չէ, մենք ստեղ ենք, հա, այս առումով ինքը, ես կարծում եմ, փորձում է իբր մանևրել, բայց ինչքանով դա կհաջողվի, ես կարծում եմ տվյալ պարագայում կախված է Ռուսաստանի դիրքորոշումից, թե որքանով, ասենք, ռուսները կփորձեն Հայաստանում ձևավորել այնպիսի մթնոլորտ, որը որ առնվազը համահունչ լինի այսօր հարավային Կովկասում ձևավորված ստատուս քվոին, այն ինչ որ կա Ադրբեջանի հետ հարաբերություններում, Վրաստանի հետ հարաբերություններում, եւ գիտեք, մի քանի օր առաջ, երբ Ռուսաստանի հետախուզության դաշնային ծառայությունը աննախադեպ իմ կարծիքով հայտարարություն արեց ըստ էության Հայաստանում արկա, ու եթե պարզ ասենք, ազդեցության եւ ոչ միայն ազդեցության գործակալների մասին, ֆինանսավորումների մասին, եւ հայտարարեց, որ Հայաստանը, եթե այսպես շարունակի ինքնասպանության է գնում, դա նշանակում էր, որ ռուսները զգուշացնում էին, վերջի զգուշացման նման մի բան էր, տոնայնությունը այդպիսին էր, ընդհանրապես շատ հազվադեպ է, ես դժվար եմ հիշում, որ որևէ մի հետախուզության վարչություն մի երկրի, մյուս երկրի մասին այսպիսի տոնայնությամբ հրապարակային այսպիսի հայտարարություն արի, որ մենք բոլորիդ մասին գիտենք, ոչ միայն քաղաքացիական հասարակությունում, ով ինչով ասանվում, որ որտեղով է տրանզակցիաները լինում, ինչ ալում, այլ նաև պետական համակարգի մասին, որ պետական պաշտոնյաների մասին, ովքեր ոնց են այնտեղ հայտնվել, ով է աջակցել այդ առաջ խաղացմանը, ինչի շնորհիվ, հա, այս ամեն ինչի մասին է խոսքը, սա նշանակում է, որ ռուսները կարծես թե ասում են, որ մենք այդ ստատուս քվոն ընդհանուր առմամբ վերջնականապես ուզում ենք ձևավորվենք Հարավային Կովկասում, կամ Նիկոլով, կամ առանց Նիկոլի դա արվելու է։ Հիմա որն է այնտեղ նախապատվությունը, որն է պրիորիտետը ռուսների, Նիկոլով թե առանց Նիկոլի, սա հարց է դեռ։ Ժամանակը ցույց կտա։ Այո։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում եք հաղթեխնոլոգ Վիգեն Հակոբյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։